Վերադարձանք մեր հիմնական կացարանը, եկեղեցի, Չեմարա։ Եվ ամբողջ գիշեր հիշում էի վերադարձի ճանապարհին իշուկիս պատմությունը։ Վերադառնալիս մի ծառի տակ մի իշուկ տեսա, այնքան սիրուն աչուկներ ուներ, անմշիկ աչուկներ, իսկ և իսկ իմ աչուկների նման, և իմ կյանքի նման։ Ասացի, Մանուկ, հլա մի ես իշուկին նայիր, իսկ և իսկ իմ աչկերի նման, և իմ կյանքի նման սեր։ Մանուկը խոշորված նայեց ինձ ու ասաց, խնդրես, ինչ է, դու շատ լավ սիրուն հայ աչկեր ունես, չնայած մեր հայերուս մեջ ալ իշուկներ շատ կան։ Եվ վերադարձանք, բաժանվեցինք, և ես խուցս մտա։ Եվ ամբողջ գիշեր, ես հիշում էի գյուղացիների երգը, պարը, անուշ լավաշն ու բաներն ու կանաչին, և նրանց հոգու լույսը, և այդ գիշեր ես չգրեցի։ Գրեցի Սևա Չոբանի շունը կատակերքը, և մի քանի ժողովրդական պարեր ու մեղեդիներ։ Նրանք պետք չեն մարդկանց, բայց նամակներ էլ կան, որ հոգիտ ջերմացնում են, հոգիտ ջերմանում է, և դու հիշողությունների մեջ կարողանում ես ապրել, չմեռնել, և կան հերոսներ, նամակի հերոսներ, որոնք ամբողջ ժամանակ քեզ հետ են, ամբողջ ժամանակ, երկու նվիրական նամակ, որ ես գրեցի մեկը Բեռլինից, իսկ մյուսը Փարիզից, Չեմարանի տեսոջ Կարապետ Կոստանյանին, հրաշալի նամակներ, հրաշք նամակներ, որ ես դրանք
Բալկանթի պոլիս գողացած ոցս ու բերեցի հետս, ոստիկանները չտեսան, ահ այդ նամակները, անուշոտով նամակները, Բերլին, Փարիզ, իմ սիրելու Պաշտելի Խրիմյան հայրիկի առաջարկությամբ և հորդորով մեկնեցի Թիֆլիս, հիշում եմ, Մակար Եկմալյանի մոտ երաժշտության դասեր առնելու։ Իսկ մեծապատիվ և մեծարգով պարոն Մանթաշյանցը ինձ հովանավորեց, որպեսի մեկնեմ Բերլին, որև է բարձրագույն կրթական համալսարանում երաժշտական կրթություն ստանալու։ Նամակներ, 1896 թվական մայիս, Էջմիածնի ճեմարանի տեսուչ Կարապետ Կոստանյանին, Հարգարժան պարոն Կոստանյան, վերջապես կատարվեց վաղեմի երազանքս, վերջապես հասավ բաղձալի պաղը, իմ ապրած ողջ գիտակցական կյանքում առաջին անգամ զգացի երջանկության արցունքների գինը, արցունքներիս համը, աղի, տարապած, բայց երջանիկ։ Բայց ինձ առավել անհանգստացնում են Էջմիածնից ստացվող նամակները, որոնք շարունակ, անդադար հիշեցնում են իմ վերադարձի մասին, բայց ես գիտեմ, որ պարոն Մանթաշյանցը 3 տարի էր խոստացել, որպեսի ես ուսումնասիրում էի, դարձյալ հոգևորականներ, դարձյալ թագարդներ, բայց ինչ էլ լինի, ես պետի աշխարին ապատրեմ, որ կա հայ ինքնուրույն երկ, որ հայկական երկը ոչ քրդական է, ոչ արաբական և ոչ էլ թուրքական, հայ երկը ինքնուրույն է, հայ երկը ծնվել է հայի հոգուց, մարմնից, արյունից, հայ երկն անմահ է, ահ կռունկ, քանի աշխարհների վրայով թռար, գնացիր, խոստացար ետ գալ, բայց չվերադարձար իմ սպիտակ թևերով կռունկ, իմ կարոտի կռունկ, և ինչու ենք մենք կարոտում, ինչ է կարոտը, կարոտը ծնվում է հերուներից, հերավոր աշխարհներից, մի պայծառ գիշեր, երբ դու խաղում ես քո երազանքների հետ, նա կամացուկ մտնում է քո սենյակը, և քեզ դատապարտում սիրո ու հավատի ստրուկ դառնալուն, հայ երկի ստրուկ դառնալուն, սիրած մարդուն ստրուկ դառնալուն, երկնքին, հողին, արևին ստրուկ դառնալուն, բայց ինչ էլ լինի, իմ երկը հայ երկն անմահ է։ Որիշը Փարիզիս նամակը, հրաշք նամակ, այստեղ ես տվեցի իմ ամենահրաշք, ամենաչքնախ համերգներից մեկը, համերգներ, դասախոսություններ տարբեր սրահներում, իմ սիրելիներ Արշակ Չոբանյանի, Մարգարիտ և Շուշանիկ Բաբայանների, իմ սամուհիների, Արմենակ Շահմուրադյանի աջակցությամբ, առաջնակարգ երգչախումբ, այս հավակելուց հետո Փարիզում տվեցի ամենանշանակալի համերգս, լեփլեցում դալիճում ներկային, Կլոդ Դեբյուսին, Ռոմեան Ռոլանը, Փարիզի հանրաճանաչ երաժշտագետներ, երաժիշտներ, հուզիչ էր պախը, մի ամբողջ Հայաստան պիտի ներկայացնեի, մի ամբողջ փոքրիկ, մի բուր Հայաստան, Հայոց սարեր, Հայոց երկ, գլգլան արուներ ու մասիսներ, վեհապար, մանուշակներով գրգած, համերգից հետո
ելող տալիս, բեմ է բարձյանում Փարիզի կուրքը գլոտ դեպյոսին, աստվածին զարմացել էի, աչկերիս չեի հավատում, բարձյացավ բեմ, մոտեցավ ինձ, ծնկեց և համբուրեց Փարաջայիս փեշը, հետո վերկացավ խրողտ ձայնով, շորջվեց դեպի ժողովուրդը ու ասաց հայր Կոմիտաս. Եթե դուք գրեիք միայն Անտոնին, դա էլ բավական էր, որ համարվեիք աշխարհի լավագույն կոմպոզիտորներից մեկը. Ես խոնարհվում եմ ձեր հանճարի առաջ, Աստվածին. Իսկ դուք այստեղ մի մեծ լայն բերանով գոռում եք, Կոմիտասը խելագարվել է, Կոմիտասը խելագար է. Եվ ոչ ոք չեկավ ինձ փրկելու, ոչ ոք. Կոմիտասը չի խելագարվել, Կոմիտասն ամեն ինչ հիշում է. Կոմիտասը չի խելագարվել, ես Իվան չեմ, ես Իվան չեմ. Իսկ այդ ժամանակ Բոլսում վիճակը քանի գնում դառնում էր անտանելի, Պոլիս, Աստված քեզանիցի Պոլիս, արտաքինից փայլուն հրաշք, իսկ ներսով գաղտնիքներով Պոլիս,
Ո՞վ է։ Ո՞վ։ Փանոս։ Բավական է, չեմ ուզում, ոչ մեկի չեմ ուզում տեսնել, բավական է։ Փանոս, այ քերթանքել է, ինչպես հիշեցիր, որ ասար Փարիզ, հա։ Գիտես, ուշ է, շատ ուշ, ամեն ինչ վերջացել, ապրում եմ, շնորհակալ։ Գիտես, բնության մեջ երկու գույն կա, սև և սպիտակ, և մահ գոյություն չունի, մենք բոլորս են շտակներ ենք։ Գիտեմ, գիտեմ, աշակերտներս եկել են Փարիզ սովորելու, լավ են արել, ինձ ինչ, ինձ ինչ, շեկել Փարիզի փողոցներ, Վիրժուևի հոգեբուժարան ու Կոմիտաս, ինչ, ծիծաղում ես ինչ է, թե հիշում ես մեր բոլսի բնակարանը, հիշում ես քեզ համար լար սուրճ է երբում տաչկական սուրճ համով, նկարում է իր ու խմում է իր սուրճս, Փանոս, Փանոս, ձայնիս ես կարոտել, հիմա ես երգում եմ, ինձ համար միայն, և այն էլ շատ կամաց, շատ կամաց, որ միայն ես լսեմ, ինձ հանգիստ զգեցեք, ինձ հանգիստ զգեցեք, ես ճամփորդ եմ, փակեք դուրը, Չինարս, Սոնայար, Անդունի, Մոգաց Միրզա, ով է հնարել այդ հիմարությունները, այդ տխմարությունները, հանգիս ձգեցեք ինձ, մեծ սեղան բերեք, սեղանի տակ ես կապրեն, և գլխիս կաշելով
Սփռոցը։ Այդպես ժամերով կլինեմ մեկ ուրիշ աշխարհում, հեռավոր, հեռավոր աշխարհում, հեռու, հեռավոր Հայաստանում, հայոց լեռներում, մանուշակների անտառում։ Ո՞վ, ո՞վ, բայց ես նրանց չեմ կանչել, ինչ գործ ունեն ինձ հետ։ Շիշլիի հիվանդանոցում ստորագրեցին, որ Կոմիտասը խելագար է, իսկ հիմա էլ եկել են այստեղ, ինչ գործ ունեն ինձ հետ։ Հա, դոկտոր Գոնոս, հա, և բժիշկ Թորգոմյան, ես ես չեմ կանչել, ինչու եք եկել, ինչու եք եկել, ինչ գործ ունեք ինձ հետ, հա, ձեր դատավճիռը արտպոլսում ստորագրեցիք, Կոմիտասը խելագար է, Կոմիտասն անբուժելի է, Կոմիտասին հնարավոր չէ բուժել, և նրան եվրոպական բժշկություն է պետք, բուժում է պետք, հիմա դուք եկել եք այստեղ ինչ անելու, դոկտոր Գոնոս և բժիշկ Թորգոմյան, դուք նույնիսկ չեք կարողանում տարբերել հիվանդին առողջից, դուք նույնիսկ իմ ոտքի ցավը չեք կարողանում բուժել, իմ վերքը, թարախակալած վերքս, հա՞։ Քրիստոս եկավ հիվանդներին բուժելու և ոչ թե առողջներին։ Ահ, ահ, պիտի թուրքերեն ասեմ ձեզ, թուրքերեն պիտի հայհոյեմ ձեզ, էդեպսիզներ, ալչակլար, սրիկաներ, օրնիկներ, նույնիսկ գրածները չեմ կարողանում կարդալ, չեմ ուզում ոչինչ, չեմ ուզում ոչինչ, Թալիատ, Էմվեր, Փու, Զորապ, Սիամանթո, Զարդարյան, ահ, ահ, նույնիսկ դերձորի անապատում, նույնիսկ դերձորի անապատում հայը մեռնում էր, բայց հայ երկը միշտ մնում էր նույնը, ծնվում էր հայ երկը, այ այսպես հայը դերձորի անապատում քայլում էր, քայլում էր, քայլում էր, ու նրան ջուր չէին տալիս, ջուր չէին տալիս, բայց նա մեռնում էր, բայց հայ երկը ծնվում էր, հայ երկը միշտ ծնվում էր, ծնվում էր, ծնվում էր նույնիսկ դերձորի անապատում, հայը ոսկոր էր դառնում, բայց երգը օդի մեջ հրեշտակների պես երգում էր։